մեր հասարակության մենտալիտետին, էության հարմարա, այլ ընտրանային ընտրությունները։ Խնդիրը հարցը արձարծելն է։ Ես այսինքն հարցը բարձրացնելն է։ Ինձանից հետո ես սպասում եմ ամեն դեպքում, ցանկանում եմ, որ հարցը սկսվի արձարծվել։ Ի վերջո այս ձևով Հայաստանը ապազդա չունի, բոլորն էլ հասկանում են, որ այս ընտրություններով այս հանցազորդ իշխանությունը վերարտադրվելու է, ու նրա համար չկա ոչ մի սրբություն, հայրենիք, չգիտեմ, բարձր արժեքներ, ու այսպես Հայաստանը ռեսուրս ապազդայում զոյատևելու չի ունենա։ Իմ պահանջը հասարակությունից է, որ հասարակությունը փորձի այլ ընտրանքային ուղիներ որոնել։ Այսինքն ինքը մերժի այս տիպի ընտրությունները։ Ինչ է նշանակում գնալ այս տիպի ընտրություններով։ Լավ, հատը ստացավ 7% դաշնակցություն, 5 ժառանգություն, 5, դա բան է փոխում։ Նրանց լավագույն դեպքում կարող են շատ նեղություն ձայն բարձրացնել խորհրդանանում, ամբողջ ձայնով բղավել, բայց ինչ է փոխվում։ Ու հասարակությունը միշտ մտածելու է, թե այդ չենքում բան է փոխվում, բայց այդ չենքում այդ համատասով բան չի փոխվում, հասարակությունի վերջո պիտի հասկանա, որ այդտեղ չի փոխվում։ Ներողություն, փոխվում է մաշտոցի փուրածում, փոխվում է թռչտանում, սա է իմ ծառցիկով խնդիր, այսինքն հասարակությունը պետք է խաղաղացիական դիտակցություն ձեռբերի, ու խաղաղացիական հասարակության դրսևորմամբ այլ առ այլ պետք է ընդնիր ունեցվածքին, երբ որ հասարակության խաղաղացիական ինքնավիտակցությունը ավելի բարձրանա։ Ես համոզված եմ, նա պատրաստ կլինի այլ ընտրանքային ընտրությունների գնալու։ Հասարակությունը առայժմ մոտենում է, ասում է, հա, համաձայն ընտրություններ չի, ըստ երևույթի սա այլ ընտրանք է, բայց խնդիրը ինչի՞, միանգամից ստարթաց ու ասեց, հա, ճիշտ է, առաջի ընտրալումը իր համար դրական է, ինձ թվում է դեռ պետք է մարսի հետ, ով որ լսել է այդ ամեն ինչը, պիտի մարսի ու նրանից հետո փորձի հասկանալ, ինչքանով է դա իրենը։ Ես բազմիցս ոստիկանությանը ասել եմ, իրեն տարթել են, վերջի անգամ երեկ էր, թե երեկի առաջի օր ես տեղեկացրեցի, որ առողջական խնդիրներ ունեմ ու ինձ համար շատ դժվար է արևի ու անձրևի տալ, տեղեկացրեց ձեր ղեկավարությանը, որ ես տեղադրելու եմ միևնույն է վրանը, իրենք ասեցին, մեր ղեկավարությունը դա ձեր հետ կխոսի ու իրենց ղեկավարությունը չտավ։ Դե որ չտավ, այսօր ստիպված ես ժամը 3:15-ի սահմաններում փորձեցի տեղադրել, այսինքն իմ ընկերների աջակցությամբ փորձեցի տեղադրել, երբ որ արդեն վրանը բացված էր, երբ ան ասեցին չի կարելի, ես ասեցի, դուք օդեն հետ խախտում, տալելի է, խնդիրը նանում է, որ իրենց ուղղակի հրամայել էին։ Մենք պայմանավորվեցին ոստիկանների հետ, որ ճիշտ է բացել են, բայց չեն ամբրացնի, միջև իրենց ղեկավարությունը տվա։ Ես մտա վրանը, ուղղակի արևել էր, իմ Հովանոսն էլ պահեցի, որ արևը չխփի, ու պարտեցին, դե մոտ 20-30 րոպե հետո Ռոբերտ Մելթոնյանը եկավ և ինձ բռնի ուժով հանեց, մնացած ոստիկանների աջակցությամբ էլ, բայց ինքն անձամբ ուժ են գործադրել, այսինքն բռնի ուժով հանեց իմ վրանը և ձեռքիս Հովանոցը վերցրեցին, հետները տարան, սա է ամբողջ պատմությունը։ Ես ասեցի, մարդու իրավունքների պաշտպանն ասում է, որ իրավունք ունեմ, ինքն ասեց, մարդու իրավունքների պաշտպանը օրենք չդիտի։ Սա Ռոբերտ Մելթոնյանի հայտարարությունը։ Իրենք այս խոչընդոտները ստեղծում են, ինձ զրկելով իմ խաղաղացիական իրավունքը իրացնելու հնարավորությունից, որպիսի ես անձրևի արևի տակ չկարողանամ իմ բողոքը արտահայտել։ Սա է իրանց միտումը, ես միայն դա եմ տեսնում, այսինքն իրանք խոչընդոտում են իմ ակցիան։